Հայաստանի պատմության պետական թանգարանում բացվեց Ուրարտու Վանի թագավորություն խորագրով նոր ցուցադրություն։ Ներկայացված են Վանի թագավորության մշակույթը, արվեստն ու պատմությունը շուրջ 1000 ցուցանմուշ թանգարանի ֆոնդերից, որոնց ավելի քան 70%-ը հանրությանը ներկայացվում է առաջին անգամ։ Ներկայացվել է 1937 թվականից սկիզբ առած ու մինչև այսօր Հայաստանի տարածքում անընդմեջ շարունակվող հնագիտական պեղումներից հայտնաբերված գտածոյի բացառիկ ընտրանի 1940-ից 1970 թվականներին Թեյշեբանի ամրոցում ակադեմիկոս Բորիս Պետրովսկու ղեկավարությամբ կատարված պեղումներից, ինչպես նաև հանրապետության տարածքում սփռված ուրարտական հուշարձաններից եւ այլ հնավայրերից բացառիկ գտածոներ, մետաղամշակութային, ոսկերչության, խեցեգործության, որմնանկարչության նմուշներ, բրոնզե, կավե, փայտյա բարձրարվեստ արձանիկներ։ Արամ Խաչատրյան համերգասրահում փետրվարի 25-ին ելույթ կունենա վաստակավոր կոլեկտիվ Հայաստանի պետական ֆիլհարմոնիկ նվագախումբը, դիրիժոր Ջոնգ Վիկտորին Հյուի ղեկավարությամբ, Հարավային Կորեա։ Ծրագրում Սիբելիուս Ֆինլանդիա, Գրիկ Պերգյունտ, Ատերբերգ սիմֆոնիա համար 2։ Համերգի սկիզբը ժամը 19-ին։ Արնո Բաբաջանյան համերգասրահում փետրվարի 26-ին ժամը 19-ին երեկո նվիրված կոմպոզիտոր Գեորգի Սվիրիդովի 95-ամյակին։ Գաֆէսչյան արվեստի կենտրոնի հատուկ միջոցառումների սրահում կարող եք ունկնդրել լավագույն դասական, ջազ եւ փոփ երաժշտություն։ Փետրվարի 23-ին Օշական կվինտետ եւ Արծվիկ Դեմուրճյան սոպրանո, ծրագրում հայ հոգեվոր երաժշտություն։ Սկիզբը ժամը 20-ին։ Փետրվարի 25-ին բրազիլական երեկո Fiesta Caliente։ Փետրվարի 26-ին Հայաստանի պետական ջազ նվագախումբ։ Համերգների սկիզբը ժամը 19:30-ին։ Ստանիսլավսկ անվան ռուսական դրամատիկական թատրոն փետրվարի 24-ին Ալեքսանդր Գրիբոյեդով Խելքից պատուհասը, փետրվարի 25-ին Գրիգորի Գորին Հիշատակման աղոթք, բեմադրություն Ալեքսանդր Գրիգորյանի, փետրվարի 26-ին Ալեքսեյ Օստրովսկի Ուրիշի խնջույքին խումար, ներկայացումների սկիզբը ժամը 19-ին։ Ցերեկային ներկայացումներ փոքրիկների համար փետրվարի 26-ին Սամուիլ Մարշակ Տունտունիկ, փետրվարի 27-ին Յուրի Բոգանով Անմահ Կոշչեյը ամուսնանում է, սկիզբը ժամը 13-ին։ Համազգային պետական թատրոնը Սոս Սարգսյանի ղեկավարությամբ ներկայացնում է փետրվարի 24-ին Եվգենի Շվարց Վիշապը, բեմադրությունը Կարեն Խաչատրյանի։ Փետրվարի 26-ին եւ 27-ին Ռոբեր Լամուրե Ախ կանայք կանայք, բեմադրությունը Վիգեն Ստեփանյանի, ներկայացումների սկիզբը ժամը 19-ին։ Մեհեր Մկրտչյան արտիստական թատրոնը ներկայացնում է փետրվարի 26-ին Պալ Բեքեշ դուրը կատակերգություն, փետրվարի 27-ին Էդուարդո դե Ֆիլիպպո Ֆիլումենա Մարտուրանո կատակերգություն, ներկայացումների սկիզբը ժամը 19:01-ին։ Պատանի հանդիսատեսի պետական թատրոն փետրվարի 21-ին Վերջին ուսուցիչը, սկիզբը ժամը 15-ին, փետրվարի 22-ին Հեյքես հետ եմ բարև, սկիզբը ժամը 15-ին, փետրվարի 23-ին Տերն ու ծառան, սկիզբը ժամը 15-ին, փետրվարի 24-ին Շունն ու կատուն, սկիզբը ժամը 14-ին, փետրվարի 25-ին Տերն ու ծառան, սկիզբը ժամը 16-ին, Էլիզա ժամը 19-ին, փետրվարի 26-ին Շունն ու կատուն, սկիզբը ժամը 12-ին, փետրվարի 28-ին Ավագ որդին, սկիզբը ժամը 15-ին։
Խամաճիկների պետական թատրոնը ներկայացնում է փետրվարի 26-ին եւ 27-ին երաժշտական ներկայացում Արքայադուստրը Սիսերահատիկի վրա ըստ Հանս Քրիստիան Անդերսենի։ Բեմադրությունը Աննա Էլբակյանի։ Հովհաննես Թումանյանի անվան պետական տեխնիկային թատրոնը փետրվարի 24-ին Փոքրիկ Իշխան, սկիզբը ժամը 14-ին։ Փետրվարի 25-ին Թրիչք քաղաքի վրայով, սկիզբը ժամը 19-ին։ Փետրվարի 26-ին Ակամա երաժիշտներ, սկիզբը ժամը 12-ին եւ 14-ին։ Փետրվարի 27-ին Երեք խոզուկ, սկիզբը ժամը 12-ին եւ 14-ին։ Հրաչ Աղափլանյանի անվան դրամատիկական թատրոնը ներկայացնում է փետրվարի 25-ին Դեն Լյուդվիգ Մամա Միա, բեմադրությունը Արմեն Բարսեղյանի։ Փետրվարի 26-ին անվերջ վերադարձ թատերական ֆանտազիա ըստ Բարուշ Սևակի։ Բեմականացումը Արմեն Խանդիկյանի։ Գաբրիել Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոն փետրվարի 23-ին Ուիլյամ Շեքսպիր Լեգենդ Մակբեթի մասին, Շեքսպիրյան պատմություն երկու մասից։ Բեմադրությունը նկարչական եւ երաժշտական ձևավորումները Վահան Բադալյանի, սկիզբը ժամը 19-ին։ Փետրվարի 25-ին Ալեքսանդր Շիրվանզադե պատվի համար դրամա երկու գործողությամբ, բեմադրությունը Վահե Շահվերդյանի։ Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի պետական թատրոն փետրվարի 24-ին Ժիրայր Անանյան Մեր տան տերերը, կատակերգություն երկու գործողությամբ, բեմադրությունը Երվանդ Ղազանչյանի։ Փետրվարի 25-ին Ժան Անույ շրջազգեստով գեներալները, կատակերգություն երկու գործողությամբ, բեմադրությունը Դավիթ Հարությունյանի։ Փետրվարի 26-ին Գուրգեն Խանջյան Ինձնից պրծում չկա, կատակերգություն երկու գործողությամբ, բեմադրությունը Երվանդ Ղազանչյանի։ Փետրվարի 27-ին Գուրգեն Խանջյան Էսպես մինչև երբ, կատակերգություն երկու գործողությամբ, բեմադրությունը Երվանդ Ղազանչյանի։ Երևանի կրկես նոր խաղաշրջանի բացումը փետրվարի 27-ից, մեր մանկության կրկեսը, բազմաժանր ծրագիր երկու բաժնից։ Ծրագրում վարժեցրած կենդանիներ, օդային մարմնամարզիկներ, ակրոբատներ, դեռնացուներ, էկվիլիբրիստներ, աճպարարներ եւ ծաղրածուներ։ Ներկայացումները յուրաքանչյուր կիրակի սկիզբը ժամը 17-ին։